Bon çözüme ne tanıma. Duran or var hep. Ben çünkü testi kanın ki kan. Մի կողմից Նիկոլ Փաշինյանն անում է Թուրքիայի բոլոր պահանջները, մյուս կողմից միանում հակաթուրքական առանցքին, ինչու՞։ Նիկոլ Փաշինյանը ժամանակ է շահում, որպես մեր զինված ուժերի տեխնիկական եւ բոլոր վիճակները լավանա։ Ժամանակ է շահում, նա ժամանակ է շահում, որպես հետագայում մեր Զինված ուժերը ուժեղանա։ Միակ ելքը դա է, չեն հասկանում մեր ժողովուրդը, որ պետք է ժամանակ շահել, որպեսզի որ մեր զինված ուժերը ուժեղանան։ Չգիտեմ, հերրից դատել է հեշտ է։ Անդեր ինչ է կատարում, գիտեք, ես էլ չգիտեմ։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, չգիտեմ, չեմ իմանում։ Լավ վիճակա, արքայական ապրում ենք, այդքան բան։ Ոնց ուզում են ենց անում են, դրան օր ու արև մենք չենք տեսնի, քան ինքը կա։ Не знаю. Խաղում բա, ես շատ եմ անում, իրանիցով բան հասկանում, չենք հասկանում ենք իրա խաղերից, իրա բաներից, կարողան ենց բաներ կա, որ մենք չենք իմանում, ինքը գիտի։ Մի քիչ Էսյանեյան ճիշտ չի անում, էդի շատ հարցեր կա, որ ասում ենք այս ձևի մարդ մեզի պետ չի, բայց հետո գալիս ամի մոմեն, որ ինքը պետք է, որ ինքը ճիշտ է, հիմի մենք չենք իմանում ես Ղարաբաղի, ես ամեն ինչի խաղերը, ով ա տվել, ոնց արել, չենք իմանում, լրիվ մենք ոչ մի բան չենք իմանում, միջև կռիվը չվերջանա այս ռուսական, ոչ մի բան չի պարզվում։ Ես իրան ընդհանրապես չեմ ընդհանրում որպես հայ։ Ինչու՞։ Որովհետև ինքը թուրք է, բարձ չի։ Ես ընդհանրապես կասեմ, իր իշխանության գալով մենք միայն տանուլ ենք տալուս, առաջին օրվանից էլ զգացել է, որ դավադրություն է, Արցախը դուրսնելու վտանգը հենց 18 թվականին եմ զգացել, իսկ հիմա նաև վտանգված է Մայր Հայաստանի, Հայաստանի Հանրապետության տարածքները, մասնավորապես Սյունիքը եւ այլն։ Լավ բան չեմ խոսում, իսկ թվում է, թե ինքը իրեն, ովքեր դրսի ուժեր են բերել իշխանության եւ նա կատարում է նրանց պատվերները, նա ազգանպաս քաղաքականություն չի վարում, ազգակործան քաղաքականություն է վարում։ Դե գիտեք ինչ, ես միշտ իրեն պատկերացրել եմ երկու աթոռի արանքում նստող գործիչ, չնայած գործիչ իրեն չի էլ կարելի ասել։ Հիմա մենք ինչ վիճակում ենք, եւ գիտեք, գիտակից մասան է տուշվում, մյուսները լուր նստած չեն ուզում ոչինչ անել, պետք է պայքարի դուրս գանք, մեզ պետք է ուշեղ պետական գործիչ, ահա որ է, հիմա մեզ ասում են բանը, հակառուսական քարոզներ են տարածում եւ այլն, ուսում են, որ ռուսական զորքերը դուրս գան, ախր չէ, որ ռուսները մեր բարեկամներն են, եւ տնտեսապես ինչքան են կախված մենք իրենցից, ինչպես կարելու այդպիսի բաներ անել, ուրեմն պետք է մտածես կամ ինքը դիտավորյալ անում, կամ ուղղակի ինքը տգետ է։ Ես պատկերացում չունեմ իրա ինչա ուղղում կատարում,